Կա նաև մի երևույթ, ինչը ես անվանում եմ խարիզմատիկ բախտագուշակություն։ Եզեկիելի 12-րդ գլխի 24-րդ խոսքով. «Այլևս Իսրայելի տան մեջ ոչ մի ունայն տեսիլք և շողոքորթող գուշակություն չպիտի լինի»։ Այսօր եկեղեցիները լի են կեղծ տեսիլքներով և շողոքորթող գուշակությամբ։ Թույլ տվեք նախազգուշացնել ձեզ մի բանից՝ շողոքորթությունից։ Առակաց 29:5-ում ասվում է. «Իր հարևանին շողոքորթող մարդը ցանց է փռում նրա քայլերի համար, ծուղակ է լարում նրա համար»։ Շատ անգամ մարդիկ կփորձեն մեզ շողոքորթությամբ ծուղակը գցել, հատկապես շողոքորթող մարգարեությամբ։ Դու իրական առաքյալ կլինես, Աստված քեզ կոչել է որպես մարգարե, դու մեծ համայնքի հովիվ ես դառնալու։ Դա ի՞նչ է հարուցում։ Հպարտություն։ Ես հավատում եմ մարգարեությանը, իմաստության խոսքին, գիտության խոսքին, բայց գիտեմ, որ դրանցից յուրաքանչյուրի փոխարեն գոյություն ունի դրանց սատանայական կեղծիք։